Բարև ձեզ։ Մենք այսօր խոսելու ենք արդարության մասին, այն արդարության, որ մենք մինչ այսօր չենք տեսնում։ Մենք դեռ մանկուց տեսել ենք անարդարությունը և մինչ այսօր այդպես է։ Օրինակ, դպրոցում մենք շատ ժամանակ տեսել ենք կեղծ գնահատականներ, դեռ իմ դպրոցական տարիներից եմ պատմում։ Այո, ես տեսել եմ կեղծ գնահատականներ, կեղծ ժպիտներ, կեղծ բարեկամություն և այլն, և այլն։ Ես այդ ամենը ոչ միայն նկատել եմ, այդ ամենը պահել եմ իմ մտքում և մտածել, որ կգա մի օր և ես կբարձրաձայնեմ այս մասին։ Եվ մինչ այսօր այդպես է։ Ես նկատում եմ դպրոցում այնպիսի բաներ, որ ուղղակի ասելու չէ, դա տեսնալու է։ Եվ դա ես տեսել եմ իմ աչքերով, թե ոնց են գնահատականը ջնջում և դնում այն, ինչ որ ուզում են, թե ոնց է իրական գնահատականը կեղծում և իրական, որը որ ստանում է մարդը, չեն դնում իրականը, այլ դնում են կեղծիք, իսկ նրանք, ովքեր որ, այսպես ասած, այդքան էլ բարձր գնահատականի արժանի չեն, դնում են ոչ իրական գնահատականներ։ Օրինակ, իրականը տեսնում է, որ իր գնահատականները կեղծիք է, իսկ կեղծիքը տեսնում է, որ իր գնահատականները ուղղակի դրվում է։ Ինչ ասեմ, մինչ այսօր այդպես է և այդպես էլ շարունակվելու է, քանի որ անարդարությունը եղել է, կլինի և լինելու է ամեն տեղ։ Ուղղակի մենք շատ ենք ուզում, որ այս գալիք նոր տարում գոնե մի չնչին փոխվի, դեպի արդարությունը գնա ամեն ինչ։ Չեմ ասում լիովին կփոխվի, չեմ էլ հավատում, որ 90% կարող է փոխվել այս ամենը, դե թեկուզ 50% կարելի է փոխել, որովհետև այս ամենը տեսնալով մենք շատ վատ ենք զգում։ Այո, այսօր ավելի է վատացել, վատթարագույն է դարձել այս վիճակը, որովհետև ավելի շատ է կեղծիքները, ավելի շատ է այն ժպիտները, շատ են այն ուսուցիչները, որոնք ձայնազրկում են աշակերտին և ասում են՝ դու սուս մնա, դու մի պատմի, թող նրանք պատմեն, ում անունները մենք տալիս ենք և այլն, և այլն, ես չեմ խորանում։ Այդպիսի բաներ կատարվում է և շատ ցավալի է, և շատ տխուր է, և շատ մտածելի տեղիք է տալիս, և ուզում ենք, որ գոնե մի օր տեսնենք, որ այս ամենը վերացել է և ամեն ինչ իրական է, արդեն իրական գնահատականներ, արդեն իրական ամեն ինչ և ոչինչ չի արվում և ոչինչ չի ծախվում։ Հուսանք, որ մի օր այդ օրը կգա, և հույսը վերջինն է մեռնում։ Մի օր ինձ թվում է այդ օրը կգա և ամեն ինչ իրական կտեսնենք արդեն։ Իրական գնահատականներ, իրական ձայներ, իրական ամեն ինչ։ Հուսանք և սպասենք այս նոր տարվա հրաշքներին, այն հրաշքներին, որ այս նոր տարին լույս կբերի, մեզ կլուսավորի և մենք կգնանք դեպի բարիքը և չարիքը այլևս չի գործի։ Հուսանք այս նոր տարին մենք սպասում ենք հույսերով, սպասումներով մեծ և շատ ուրախ կլինենք, որ այն ինչ որ սպասում ենք իրականում տեսնել և հուսանք կտեսնենք այսքանը։